Ողջույն։ Այսօր առաջարկում եմ պատրաստել գեղեցիկ, համեղ, անչափ նուրբ եւ փխրուն թխվածքաբլիթներ բանանի տեսքով։ Նախ պատրաստենք խմորը, որի համար 250 գրամ ալյուրը նախապես անցկացնում ենք մաղով, հենց սկզբից նրանից վերցնում ենք 2 լիքը ճաշի կթավ եւ առայժմ դնում մի կողմ։ Մնացած ալյուրը լցնում ենք թասի մեջ, ավելացնում 100 գրամ սենյակային ջերմաստիճանի կարագ եւ այս ամենը լավ խառնում ձեռքերի օգնությամբ։ Որից հետո ավելացնում ենք 1 պտղունց աղ, 1 թեյի գդալ փխրեցուցիչ եւ 100 գրամ թթվասեր։ Խառնում ենք եւ հունցում խմոր։ Երկար հունցել պետք չէ, բավական է միայն ստանալ համասեր խմոր։ Այնուհետեւ ստացված խմորը բաժանում ենք մասերի։ Մասերի քանակը կախված է նրանից, թե ինչ չափի եք ուզում լինեն ձեր թխվածքաբլիթները։ Ես բաժանում եմ 10 մասի։ Յուրաքանչյուր մաս գնդում ենք եւ դասավորում սկուտեղի վրա։ Այնուհետեւ այս ամենը ծածկում ենք սննդային թաղանթով եւ տեղափոխում սառցեխցիկ մոտավորապես 20-ից 30 րոպե։ Այդ ընթացքում պատրաստում ենք միջուկը։ Միջուկի համար թասի մեջ լցնում ենք 150 գրամ կաթնաշոր, ավելացնում 80 գրամ շաքարավազ, իդեպ շաքարավազի քանակը ես պակասացրել եմ։ Ավելացնում ենք 1 ձվի դեղնուց, 1/2 թեյի գդալ վանիլի եւ նախապես ընդհանուր զանգվածից վերցված ալյուրը։ Այս ամենը լավ հարում ենք բլենդերով, վերածելով կրեմանման զանգվածի։ Եթե չունեք բլենդեր եւ կաթնաշորը ձեզ մոտ հատիկավոր է, ապա մինչեւ բաղադրիչները նրան խառնելը նախապես անցկացրեք մաղով, որպեսզի հնարավորինս համասեր միջուկ ստանաք։ Մոտավորապես 25 րոպե անցանում ենք խմորը սառցեխցիկից յուրաքանչյուր գունդ կրտնակում եւ ձևավորում թխվածքաբլիթները։ Կրտնակում ենք 2-3 մմ հաստությամբ շերտ, օվալի կամ շրջանի տեսքով։ Մի եզրին դնում ենք միջուկը, ծալում ենք խմորը գրեթե միջև կենտրոն, լավ ամրացնում եզրերը, ապա հակառակ ուղությամբ ծալում ենք մնացած խմորը եւ եզրերը լավ ամրացնում, որպեսզի թխվելու ընթացքում միջուկը չարտահոսի։ Շրջում ենք կարով դեպի ներքև եւ տալիս բանանի տեսք։ Մնացած թխվածքաբլիթները ձևավորում ենք նույն կերպ։ Յուրաքանչյուր թխվածքաբլիթի համար օգտագործվում է գրեթե 1 լիքը ճաշի գդալ միջուկ։ Թխվածքաբլիթները դասավորում ենք ջեռոցի տապակի վրա եւ թխում նախապես 180 աստիճան տաքացված ջեռոցում 13-ից 15 րոպե կախված ջեռոցից։ Թխում ենք ջեռոցի միջին հատվածում։ Թխվելուց հետո ինձ համար բացահայտվեցին մի քանի գաղտնիքներ, որոնցով կկիսվեմ նաեւ ձեզ հետ։ Եթե ուշադիր նայեք, ապա թխվածքաբլիթներից ոմանց վրա կան ճաքեր։ Ինչու են առաջանում ճաքեր։ Հիմնական պատճառը այն է, որ մենք ձևավորելիս միջուկի համար չենք թողնում բավականին ազատ տարածք, որպեսզի այն թխվելու ընթացքում մեծանա իր ծավալով։ Եվ թխվելու ընթացքում, երբ միջուկը մեծանում է ծավալով, իր տարածքը ապահովում է թխվածքաբլիթը պատրելու հաշվին։ Կամ կարող է ճաքել այն պատճառով, որ շերտը շատ բարակ գրտնակենք։ Իսկ ինչ վերաբերվում է թխվելու հետ կապված ժամանակահատվածին, ապա ասեմ, որ հիմնականում դա կախված է ձեր ջեռոցից։ Թխվածքաբլիթները ոչ մի կերպ չպետք է փոխեն իրենց գույնը մակերեսի վրա, նրանք պետք է դառնան թեթև վարդագույն եզրերից եւ հատակի շրջանը, իսկ մակերեսը պետք է մնա գրեթե նույն գույնի, ինչ գույնը, որ տեղափոխել էինք ջեռոց։ Թխվելուց հետո թողնում ենք նրանք սառչեն եւ վրան լցնում շաքարի փոշի։ Կարող ենք մատուցել։ Ստացվում է շատ համեղ, նուրբ, փխրուն։ Եթե դեռ չեք փորձել, անպայման փորձեք, որովհետև վստահ եմ, որ ձեզ անպայման դուր կգան այսպիսի թխվածքաբլիթները։ Իսկ այսօր այսքանը, շնորհակալ եմ դիտելու համար, բարի ախորժակ։